աշխականից կենտրոնի զանգահարեցին եւ ասացին, որ ունեն որոշում իմ աշխատասենյակում անցկացնելու խուզարկություն։ Եվ ասացին, ես ասացի, խնդիր չկա, սիրով, աշխատանքային ժամը չի, դուրը փակած էր։ Ասացի, աշխատանքային ժամը դեռ չի սկսվել, ես գալիս եմ։ Ասացին, եթե չգաք հիմա, մենք դուրը կջարդենք։ Ես ասի, բայց ինչ եք դեք այս էքստրեմալ սցենարներ նկարագրում։ Ես գալիս եմ, դուրը ջարդելու անհրաժեշտություն չկա, հարգելի հայրենակիցներ, սա բեսպրեդզել է, սա այլևս անկասելի բեսպրեդզել է։ Կամ մենք ձեզ հետ միասին կասեցնում ենք այս ոստիկանական ազգական տերորը, կամ մեր երկիրը այլևս ապագա չունի։ Ինձ լրացնել հնարավոր չէ որևէ բանով։ Ուրեմն, գիտեք, ծիծաղելի է մտածել իմ հանդեպ ինչ որ քրեական գործեր հարուցելու մասին, այն հայտնի կինոյի նման, ոչ պապ եմ սպանել, ոչ տերտեր, խիղճս էլ մաքուր է, պայքարելու եմ միջև վերջ, որևէ բանից չեմ վախենում, որևէ բանի առաջ չեմ ընկրկելու, ամեն հնարավոր սցենարների եւ զարգացումների պատրաստ եմ։ Հիմա ուղերձով դիմում եմ միջազգային համայնությանը, միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին, հայաստանյան իրավապաշտպան կազմակերպություններին։ Սա տերոր է դեսպանատներին։ Մի լրեք, արձագանքեք, տեսեք ինչ է կատարվում երկրում։ Մի լրեք, որովհետև լռությունը ամենասարսափելի բանն է, անտարբերությունը ամենասարսափելի բանն է, որը կարող է կործանել։ Եղեք խիզախ, եղեք քաղաքացի եւ պաշտպանեք ձեր իրավունքները։